Սիգիվորսը նոյեմբերի 25-ից հունվարի 20-ը արգելված է։ Ամեն տարի հենց այս ժամանակաշրջանն է համարվում Սիգի ձվադրման շրջան։ Չնայած արգելքին, Երևանի փողոցներում Սիգի և ձկների բացօթյա ապօրինի վաճառքը որոշ տեղերում շարունակվում է։ Հիմա արդեն գիշերային ժամերին քաղաքապետարանը պարեկային ծառայության հետ ամենօրյա ուժեղացված ստուգայցեր է անում։ Ո՞ւմն է Սիգը։ Ուրիշիա էլի։ Իսկ որտեղ է այդ Սիգը։ Չեմ անում, ջերմուկից են բերել, ուրից են բերել, ինչ անում։ Ջերմուկը Սիգա կա։ Հա։ Ջերմուկում իշխան է, Սիգա չի լինում։ Կենսականորեն դա կարևորագույն նշանակություն ունի, քանի որ եթե այս շրջանում որսը իրականացվի եւ սպառում իրականացվի, բնականաբար մենք արդեն հաջորդ տարի չենք ունենա այս Սիգի անհրաժեշտ կենսական ստրատեգիական պաշարները։ Ձուկը վաճառվում է փողոցում, բակերում, գետնին, արկղերի մեջ անգամ մեքենաներից։ Հասցեների մեծ մասը գրեթե միշտ նույնն է։ Վերջին օրերին, սակայն, ձկնատեսակների ապօրինի վաճառքով զբաղվող քաղաքացիները նոր հասցեներ են ընտրում։ Այս վիճակով սա ոչ մեկին ուտելու ենթակա չի։ Ոչ ուտելու ենթակա։ Միանշանակ հլնտեղ արունա ջուրը հլը վրի լորձը նայեք ձկան։ Ձկան վրայի լորձը մասը վաղը հազարավոր քես դեղ տանեմ ցույց տամ լորձը ջուրը մի գրեն։ Այս պահի դրությամբ ունենք արդեն 500 կիլոգրամից ավել արգրաված թարմ Սիգ ձկնատեսակ եւ նաեւ միաժամանակ այլ ձկնատեսակներ, ապխտած ձկնատեսակներ, ինչպես նաեւ ձկնկիթ։ Հայտնաբերված ամբողջ ապրանքը արգրավում եւ ոչնչացվում է։ Բացօթյա ապօրինի առևտրով զբաղվելու համար քաղաքացիները տուգանվում են առաջին անգամ 70-ից 100 000 դրամ, կրկնվելու դեպքում 200 000 դրամով։ Փողոցում վաճառվող ձուկը վտանգավոր է նաև առողջության համար, պատասխանատուները քաղաքացիներին հորդորում են գնել միայն համապատասխան խանութներից, որտեղ ապահովված են անհրաժեշտ պայմաններ ու սառնարաններ։